Աշխատանքային այցով Լոռու մարզում էր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը, մարզպետ Արթուր Նալբանդյանի ուղեկցությամբ նրանց առաջին կանգառը Վանաձորի Մանկատունն էր։ Նախարար Ասատրյանը ծանոթացավ երեխաների խնամքի պայմաններին, նրանց առօրյային իրականացվող աշխատանքներին։ Հետո եղավ նաեւ Վանաձորի երեխաների խնամքի եւ պաշտպանության թիվ 1 գիշերօթիկ հաստատությունում։ Այստեղ էլ աշխատակազմի հետ քննարկվեցին առկա պայմաններն ու հնարավոր խնդիրները, վերակազմակերպման հետ կապված խոսվեցին մտահոգությունների մասին։ Նախարար Ասատրյանը տվեց պարզաբանումներ. 105 երեխաներից առավել ռիսկային 49 երեխաների համար առաջարկում եմ ժամանակավոր կարճաժամկետ խնամքի իրականացման շարունակություն, մինչև այդ տվյալ ընտանիքների աջակցության տեսակները ճշտելու և աջակցություններ այլ ուժեր ներգրավելով լիարժեք սոցիալական աջակցության փաթեթ տրամադրելու։ Վերակազմակերպման հետ կապված անպայման Զեյթունի 53 շենքը պետք է հարմարացնել նոր խնդիրներ լուծելու, նոր ֆունկցիաներ իրականացնելու համար հիմնարարողման։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության Վանաձորի Փոքրիկ Իշխան երեխաների ցերեկային խնամքի կենտրոնն էլ հաջորդ կանգառն էր, որտեղ նույնպես ծանոթացավ երեխաների հետ տարվող աշխատանքներին, ստեղծված պայմաններին։ Հետո նաև խորհրդակցություն եղավ Լոռու մարզպետարանում, հենց այստեղ էլ նախարար Ասատրյանը պատասխանեց լրագրողների հարցերին, որոնք վերաբերում էին վերակազմակերպման ու ոլորտում առկա խնդիրների, բացթողումների ու նաև անելիքների։ Սոցիալական պաշտպանության և երեխաների պաշտպանության ոլորտում իրականացվող բարեփոխումներն էլ այցի հիմնական նպատակակետում են, ասում են նախարար Ասատրյանը։ Պիլոտային տարբեր ծրագրեր հենց Լոռուից են սկսվում։ Նախարարի պատասխանը կարճ էր ու հստակ. այստեղ պատրաստական են։ Ուզում եմ շատ կարևորել հատկապես Լոռու մարզում իրականացվող փոփոխությունները, որ նաև մարզային իշխանությունների և տեղական իշխանությունների կողմից են նախաձեռնվում և բավականին ակտիվ են իրականացվում, և այդ պատճառով մենք նաև նախատեսել ենք առաջին ծրագիրը մարզային իրականացնենք Լոռու մարզում, որպես մոդելային օրինակ, ունենալով երեխաների պաշտպանության ոլորտում համապարփակ ծառայություններ մատուցող լիարժեք համակարգ, դրանք կլինեն թե շուրջօրյա խնամքի հաստատությունների վերակազմակերպումները, թե ցերեկային և այլ ընտրանքային ծառայությունների զարգացումները, որոնք պիտի ուղված լինեն յուրաքանչյուր քաղաքացու և ընտանիքի կարիքների բարարմանը լիարժեք։ Նախարար Ասատրյանը խոսեց նաև մանկատների և խնամքի կենտրոնների վերակազմավորման մասին, ինչ սպասել, ինչից խուսափել և ինչ փուլում է գործընթացը։ յուրաքանչյուր երեխայի ճակատագիր կարևոր է, երեխաներն ովքեր ինչ պատճառներով չեն կարողանում խնամվել ընտանիքում, չպետք է հայտնվեն փողոցում, բայց միևնույն ժամանակ զարգացումները պահանջում են, որ այդ հաստատությունները վերափոխվեն, ընդգծում են նախարար Ասատրյանը։ Մանկատների առումով շատ կարևոր է, որ անցումային փուլում իհարկե ունենանք այդպիսի փոքր էլեմենտ, հա, այսինքն որոշակի թվականակով շուրջօրյա խնամքի մաս դեռևս պիտի ապահովենք, բայց դա միայն անցումային փուլում։ Հետագայում ունենալով զարգացած արդեն այլ ընտրանքային ծառայություններ, որոնք ամբողջ սպեկտրը կարիքների կբավարարեն, մենք ուղղակի դրանք արդեն կվերափոխենք ամբողջությամբ լիարժեք ցերեկային կենտրոնների, բայց շատ դեպքերում մենք ունենք մանկատներում հայտնված երեխաներ, որոնք եթե տվյալ ընտանիքները որոշակի ծառայություններ ստանան, ապա այդ երեխաները այդ մանկատներում չեն լինի։ Դրա համար սա շատ կարևոր է մեզ համար, և յուրաքանչյուր երեխայի ճակատագիրն է կարևոր մեզ համար, դրա համար փորձելու ենք անել առավելագույնը, որ առաջիկա փուլում մանկատներում կամ խնամքի շուրջօրյա խնամքի հաստատություններում երեխաները, որոնք որ կմնան, նրանց համար ուղղակի այլ ընտրանքը այս պահին կամ այս փուլում բացառված կլինի, բացառապես միայն նրանք, իսկ մնացածների մասով մենք ամբողջությամբ պիտի փոխենք այդ ծառայությունների և որակը և տեսականին։ Նախարարը կարևորեց նաև Լոռու մարզում սոցիալական աշխատողի ինստիտուտի զարգացումը, նշելով, որ քիչ չեն դեպքերը, երբ Լոռու մարզի պատասխանատուներն իրենց փորձը փոխանցում են այլ մարզերի իրենց գործընկերներին, ծրագրի իրականացման դեպքում էլ կլինի հաջողված արդյունք։ Մարզում նաև սոցիալական աշխատողի ինստիտուտը, կարելի ասել, շատ ավելի առաջանցիկ զարգացում է ապրել այս ընթացքում, մենք ունենանք շատ լավ արդյունքներ Լոռու մարզում և առաջիկա զարգացումները ունենալով մի մարզում լիարժեք ձևավորված համակարգ, ուրեմն դրա հնարավորությունն ու ամբողջական կիրառումը հանրապետության և մյուս մարզերում ավելի իրատեսական ու հնարավոր կլինի։
Ինչպես յուրաքանչյուր նոր ծրագիր ու բարեփոխում զերծ չի մնախնդիրներից կլինեն, բայց հարցերը կլուծվեն, վստահեցում են նախարար Ասատրյանը։ Շահագրգիռ կառույցների առավել սերտ համագործակցության պետական միջոցների վերահաղորդումը կոնկրետ նպատակային ծրագրերի, տեղական ինքնակառավարման մարմինների միջոցների առավել նպատակային ու հասցեական ուղղորդման արդյունքում։ Այստեղ էլ մեծ են նաև միջազգային գործընկերների ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ցուցաբերած աջակցության կարևորությունը։ Նախարար Ասատրյանը եղավ նաև սոցիալական ծառայության համալիր կենտրոնի շին հրապարակում, այստեղ էլ խոսվեց նախշին աշխատանքներից, հետո արդեն շենքի ներսում նախարարը զրուցեց ինչպես աշխատակիցների, այնպես էլ բնակիչների հետ, հենց նրանցից ցանկանալով իմանալ խնդիրների և ոլորտում բարեփոխություն անելու մասին կարծիքներ լսել։ Հիմա եթե ձեր գնահատված կարիքին համապատասխան ինչ որ կարիք ունեք, ձեզ ծառայություններ մատուցվի, բայց ձեր անունը հաշմանդամություն ունեցող անձ չլինի, նորմալ է ձեզ համար, ընդունելի է։ Ոչ մեկն չի ուզի հաշմանդամության անուն գրածվի։ Շնորհակալություն։ Աշխատանքի աշխատեք։ Վանաձորի սոցիալական ծառայության համալիր կենտրոնում շին աշխատանքները կավարտվեն հուլիսին, շինարար վստահեցրեց մարզի և ոլորտի պատասխանատուներին։ Դրանից հետո առավել մատչելի, հասանելի և որակյալ ծառայություններ կմատուցվեն բնակիչներին, հետևողական պետք է աշխատենք, սա նախարար Ասատրյանի հորդորն էր աշխատանքային այցի ավարտին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։